Նախագահի 3 հրավիրած խորհրդակցությանը դեռ կանդրադառնանք, իսկ այս պահին մենք դիտում ենք 2015 թվականի սեպտեմբերի 11-ի նախագահի հանձնարարականները։ Այժմ իմ զրուցակից դուրս մեր գրպանից նախաձեռնության անդամ Արման Սուլեյմանյանն է։ Բարև ձեզ, Արման, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Մենք լսեցինք Սերժ Սարգսյանի 1 տարի առաջ, ավելի քան 1 տարի առաջ կատարած հանձնարարականը եւ առաջին եւ այսպես կարծես հիմնակարային հանձնարարականը մթնոլորտի փոփոխությունը։ Արդյոք մթնոլորտի փոփոխությունը արցանագրել ենք գոնե նախագահի ելույթից հետո։ Միանշանակ ոչ, որովհետև ինչպես որ գողանում էին քաղաքացիների միջոցները 1 տարի առաջ, շարունակվում է նույն տեմպով, համակարգը չի փոխվել եւ համակարգի գերնպատակը պարզապես գումարներ կորզելն է, եւ եթե համեմատության մեջ դնենք, 90-ականներին այդ մարդկանց կոչում էին ռեկետ եւ նրանք սպորտային համազգեստով էին եւ կաշվե բաճկոններով, իսկ հիմա այդ մարդիկ ուղակի ունեն ոստիկանական համազգեստ եւ ԴԱՀԿ համազգեստ, բայց սկզբունքը մեկն է՝ մտնել քաղաքացու ջեբը եւ վերցնել գումար։ Նախագահը նշում է, որ գլխավոր նպատակը արագաչափերի եւ այդ սարքերի, ոչ թե դուգանքը, այսպես ասած, նպատակ չէ, դուգանքը միջոց է, որպեսզի ճանապարհային երթևեկության կանոնները հնարավորինս քիչ խախտվեն։ Դուք համաձայն չեք դրա հետ։ Ոչ, առաջարկում եմ փաստերի լեզվով խոսել։ Եթե տեղադրվում է արագաչափ կամ տեսախցիկ, ապա պետք է ինչ-որ էքսպերտների կողմից պարզաբանվի, թե ինչու է հենց այդ փողոցում տեղադրվում։ Հայաստանում նմանատիպ պրակտիկա չկա, բոլոր կամերաները եւ արագաչափերը տեղադրվում են միայն ծուղակային մտածելակերպից ելնելով, այսինքն որ միջին մաթեմատիկական հաշվարկով ինչքան հնարավոր է շատ տուգանքներ գրվի։ Հարց է առաջանում, եթե իսկապես համակարգը մտահոգ է, ինչու չեն տեսախցիկներ տեղադրվում Վանաձորում կամ Գյումրիում։ Շատ պարզ պատասխան ունի, որովհետեւ Վանաձորում եւ Գյումրիում ավտոմեքենաների քանակը նվազ է եւ նրանք եկամտաբեր չեն, այսինքն նպատակը ոչ թե անվտանգ ճանապարհային իրավիճակ ստեղծելն է, այլ նպատակը տեղադրել տեսախցիկները այնպես, որպեսզի մաքսիմալ մեքենաների հոսք լինի եւ մաքսիմալ գումար հավաքագրվի։ Ես տեսնում եմ, դուք մի շարք դատական որոշումներ եք ձեզ հետ բերել, խնդրում ներկայացրեք, ինչ են դրանք։ Շատ հետաքրքիր որոշումներ են, վերաբերվում են կարմիր գծերին։ Ուրեմն 2 տարի դատարանը քաշքշեց քաղաքացի Նաիրա Սիմոնյանին եւ 2 տարվա ընթացքում հստակ գրված է, որ C դասի Մերսեդեսը տուգանվում է 5000 դրամով։ 2 տարի անց միայն դատարանը, վերաքնիչ վարչական դատարանը խոստովանում է, որ մենք չենք կարող ձեզ տուգանել, որովհետև ձեր պետհամարանիշը չի երևում։ Իմ ձեռքում է նաև մեկ այլ դատական վճիր, նույն վարչական դատարանի կողմից հաստատված, արդեն իմ նկատմամբ, ինձ տուգանում են նրա համար, որ ՎԱԶ 2104 ավտոմեքենան, անկախ այն հանգամանքից, որ պետհամարանիշը չի երևում, միևնույն է, պետք է տուգանվի։ Սա ինչ է նշանակում, որ ես կարող եմ վաղը ոստիկանություն գրել նամակ եւ ստիպել ոստիկանությանը իմ գույնի եւ իմ մագնիշի մեքենաները բոլորը սարքել իմ անունով, քանի որ ես ունեմ դատարանի վճիր։ Ինչպես են վաղը, եթե պետհամարանիշը չի երևում։ Ահա, սա էլ է հետաքրքիր հարց։ Ընդամենը գործի մեջ կա մի լուսանկար, եւ այդ լուսանկարը դատարանին համոզեց, որ ես 16 րոպե անընդմեջ կանգնել եմ փողոցում, որովհետև վիդեոձայնագրության մեջ պետհամարանիշ չկա։ Տրամաբանությունը հուշում է, որ ապացույց պետք է դիտվեր վիդեոձայնագրությունը, որ անընդմեջ 16 րոպե ֆիքսել է իմ ավտոմեքենան տվյալ պետհամարանիշով։ Կա տեսանյութ, չկա պետհամարանիշ։ Հարց է առաջանում, որտեղից վստահություն դատարանին, որ դա իմ մեքենան է։ Հիմա կհարցնեք, ինչու այսպիսի իրարամերժ վճիռներ են կայացվում։ Շատ պարզ մեխանիզմ է, երբ որ պարզապես հասարակ քաղաքացի է դիմում, դատական համակարգը նրան հնարավորություն է տալիս արդարացնելու, որպիսի քաղաքացին չմուծի։ Երբ որ դիմում է դատարան լրագրող կամ փաստաբան, վերջերս փաստաբան Ռուզան Ազրոյանն էլ էր դիմել նշանի համար, նայել է։ Այսինքն ես վստահ եմ, որ այո, վերաքնիչ դատարանում նա պարտվեց։ Համակարգը գործում է այսպես. առաջին ատյանում մի գուցե քաղաքացին հաղթում է, բայց վերաքնիչում, երբ որ լուրջ հարցեր են դրվում, երբ որ հայցում լինում է 18 կետից բաղկացած հարցադրումներ, սկսած կառավարության կողմից որոշումների ոտնահարումը միջև սահմանադրություն, բնականաբար դատարանը դրանց չի անդրադառնում եւ ոչ մի ձեւ, եւ պարզապես մերժում է այդ դիմումները։
Եվս մեկ շատ ցավալի խնդիր, համակարգը ստեղծել են այնպես, որ 5000 դրամի համար դու ստիպված լինես ծախսել ավելի քան 50-100 000 դրամ փաստաբանական ծառայությունների համար, եւ հայկական պրակտիկայի մեջ որպես կանոն 20000-ից ավել չեն փոխհատուցում։ Այսինքն համակարգը անում է ամեն ինչ, որպեսզի քաղաքացիները չբողոքարկեն, իսկ այն խելագար քաղաքացիները ինձ նման եւ մյուս փաստաբանների նման, ովքեր դուրս են գալի համակարգի դեմ, պարզապես մերժվում են, եւ այս հարցի լուծումները մենք կստանանք բնականաբար մարդու իրավունքների եվրոպական դատարանից 5 տարի անց։ 5 տարվա ընթացքում բավականին այսինքն դուք մտադիր եք սպառելով բոլոր դատականները։ Իհարկե, ուրիշ ճանապարհ չկա, որովհետև տեսեք, յուրաքանչյուր օր Հայաստանում գրանցվում է 3300 տուգանք։ Մինիմալը 5000 դրամ, դա անում է օրեկան 40000 դոլար։ Այսինքն յուրաքանչյուր օր համակարգը 1-3 սենյականոց բնակարան է գնում, եւ այս գումարից ոչ ոք պատրաստ չէ հրաժարվել։ Եվս մեկ շատ ցավոտ հարց, որը ես կուզենայի, որ իսկապես նախագան ասեր, բայց չի ասում։ Ճանապարհներին յուրաքանչյուր տարի մահանում է 300 երեխա։ Որպեսզի համեմատենք եւ հասկանանք ինչու է սա այսքան ցավոտ, վերջին 5 տարում տարեկան մենք կորցրել ենք 40 զինվոր սահմանում։ Դա նշանակում է, որ մենք փողոցներում մահի ենք ենթարկում մեր երեխաներին 6 անգամ շատ, քան սահմանում զինվորներին։ Ներողություն, բայց մի տեսակ համեմատությունը ճիշտ չի, որովհետեւ դա միայն հայկական պրակտիկայում չի, աշխարհում մահացության թվով ճանապարհատրանսպորտային պատահարումները շատ են։ Ասելու, բայց եթե համակարգը միտված է անվտանգություն ապահովելուն, ապա երեխաների ապահովությունը պետք է լինի գերակա շա, եւ ոչ թե տեղադրվեն տեսախցիկներ, որպեսզի գումարներ հավաքագրեն, այլ մեր փողոցները եւ մնացած նշանները դրվեն այնպես, որպեսզի երեխաները չմահանան։ Ճանապարհային ոստիկանությունը մի քանի անգամ ինձ խնդրել է ինչ-որ տեսաուլովակ նկարել այդ թեմայով, ես իհարկե սկզբունքորեն հրաժարվում եմ, որովհետեւ ես համարում եմ օրեկան 40000 դոլար քաղաքացիներից գանձող կառույցը պետք է խիղճ ունենա, եւ այդ գումարի մի մասը սոցիալական գովազդին ուղի, այլ ոչ թե իմ խղճին, որ դե գիտես մեր երեխաներն են, արի մի բան անեն, էլ չմահանան։ Այս թեմային դեռ կանդրադառնանք, հիմա առաջարկում եմ լսել Սերժ Սարգսյանի հրավիրած երեկվա խորհրդակցությունը, որից հետո կվերադառնանք մեր քննարկմանը։ Ճանապարհային երթևեկության կարգավորման մասին մենք շատ ենք խոսել, սա մշտական թեմա է, ուրեմն ուշադրությունն էլ անհրաժեշտ է, որ լինի մշտական։ 3-4 տարի առաջ, հաշվի առնելով Երևանում եւ ընդհանրապես հանրապետությունում մեքենաների թվի անշեղորեն աճը եւ սրա հետ կապված նաեւ անհարմարությունների ավելացումը, մենք ուսումնասիրելով միջազգային փորձը որոշում կայացրեցինք պետություն մասնավոր համագործակցության միջոցով սկզբից Երևանում, այնուհետև նաև հանրապետության հիմնական մայրուղիներում ներդնել համապատասխան համակարգ, որի նպատակն էր քչացնել մարդկային գործոնի ազդեցությունը այդ պրոցեսների վրա, պետ ավտոտեսուչներին հնարավորինս զերծ պահել ճնշումներից, քչացնել նրանց կողմից կոռուպցիոն ռիսկերի առկայությունը։ Մենք արդյունքում շատ լավ գիտակցելով, որ կունենանք դժգոհություններ, շահարկումներ, այսօր եկանք այն եզրակացությանը, որ իհարկե զգալի աշխատանք է կատարվել, թեև դրանից դժգոհությունները չեն քչացել։ Հասկանալի է, բայց մյուս կողմից մենք պարտավոր ենք արձանագրել, որ բարձրացել է վարորդների իրավագիտակցության մակարդակը, որոշակի խնդիրներ լուծվել են, բայց ամեն մի հանգրվանում մենք պետք է ունենանք նոր մոտեցումներ։ Մեկ տարի առաջ մենք այստեղ խորհրդակցություն անցկացրեցինք, մեկ անգամ ևս ընդգծեցինք, որ այդ համակարգերի ներդրումը պայմանավորված չէր ֆինանսական ակնկալիքներով, եւ տուգանքները ոչ թե վարորդներից փող կորզելու միջոց են, այլ
նրանք կանխարգելիչ բնույթ ունեն։ Այսինքն տուգանքը նպատակ չի, ընդամենը միջոց է, որպեսզի այդ խնդիրները կարգավորվեն։ Եվ մենք հանձնարարություն տվեցինք համապատասխան մարմիններին, մեկ անգամ ևս ուշադրությամբ ուսումնասիրել ողջ գործընթացը, եւ եթե որոշակի այսպես չափազանցություններ կային, որոշակի խնդիրներ կային, այդ խնդիրներին տալ լուծումներ, սկսած հենց երթևեկության կանոնների կարգավորումից դուրս եկած ուղղանկների չափերով։ Հիմա այս խորհրդակցությունը երկու նպատակ ունի. նախ հասկանալ, թե նախորդ խորհրդակցության արդյունքով ինչ է կատարվել, և երկրորդ հայտարարել, որ մեր կարծիքով մենք եկել ենք հասել այն փուլին, երբ որ այդ համակարգերը շահագործող ընկերությունները կատարելով մեծ ներդրումներ որոշակի ֆինանսական խնդիրներ են լուծել, և ժամանակն է, որպեսզի ողջ ֆինանսական հոսքերը կառավարվեն համապատասխան պետական և համայնքային կառույցների կողմից։ Ուրեմն հանձնարարական կառավարությանը լուծել այս հարցը, բնականաբար հաշվի առնելով սեփականության անձեռնմխ մխելությունը ու նաև պետության ու համայնքի շահերը։ Ես կարծում եմ, որ լուծումները կան, և այս լուծումները նաև պետի բերեն մատուցվող ծառայությունների որակի բարձրացման։ Նույն հանձնարարությունը ոստիկանապետին, Երևանի քաղաքապետին և ժանգետների առումով կարծում եմ մեկ շաբաթը և 10 օրը բավական է, որպեսզի համապատասխան բանակցություններ վարվեն և որոշումներ կայացվեն։ Մեկ անգամ ևս կրկնում եմ, այս պարագայում ևս նպատակը վարորդներից փող կորզելը չպետք է լինի։ Նպատակը պետք է լինի մեր քաղաքացիների համար հարմարավետ պայմանների ստեղծումը։ Իմ կարծիքով ես այս պարագայում ասում եմ որպես քաղաքացի, Երևանը շահեկանորեն առանձնանում է տարածաշրջանի այլ խոշոր քաղաքներից երթևեկության կանոնների պահպանմամբ, իսկ սա հարմարավետության այս ոլորտի հետ կապված առաջին պայմանն ու առաջին ցուցիչն է։ Լսեցինք նախագահ Սերժ Սարգսյանին, Արման, նախագահը նշում է, որ զգալի աշխատանք կատարվել է, սակայն կարծես դժգոհությունները չեն դադարում, ձեզ համար տեսանելի չէ այդ աշխատանքը։ Միանշանակ ոչ, որովհետև Հայաստանի ճանապարհային ոստիկանությունը ուղղակիորեն շահառու է այս գործընթացից։ Այսօրվա իրականությունը հետևյալ է. Ճանապարհային ոստիկանը ստանում է 200,000 բազային աշխատավարձ, եւս 200,000 ստանում է արտաբյուջեից, որտեղ գնում են մեր տուգանքները։ Այսինքն ակադեմիկոսը Հայաստանում ստանում է 40,000 դրամ, ճանապարհային ոստիկանը 400,000 դրամ։ Եվ այսպես չի կարող լինել այն պարզ պատճառով, որ սա նման է, գիտեք ինչին, երբ որ կառավարությունը պայքարում է կոռուպցիայի դեմ, ստեղծում է հանձնաժողով։ Հիմա մենք ունենք ոստիկանություն, որը պայքարում է տուգանքների դեմ, չնայած այն հանգամանքի, որ իր աշխատավարձը կախված է այդ տուգանքներից։ Նու արդեն ինքներդ կարող եք եզրակացնել, ինչքան հիմար իրավիճակում ենք մենք գտնվում։ Նախագահը նաև հանձնարարական տվեց, որպեսզի 10-նորյա ժամկետում այս տուգանքներից ստացված գումարի կառավարումն անցնի պետական մարմիններին և համայնքային մարմիններին։ Նախ ինչ հասկանալ սրա տակ։ Սա նշանակում է, որ Միրյան Պողոսյանի քերին այլևս չի տնօրինելու այս գումարները և տնօրինելու է մեկ այլ անձ, ում կնշանակի պարոն նախագահ ընդամենը։ Եվ գաղճ մտնոլորտը ծրելու համար իմ կարծիքով տուգանքները պետք է լինեն մի քանի տեսակի, այսինքն բացի գումարային տուգանքից պետք է նաև վարչական պատիժ լինի։
Այսինքն մենք ունենք վարորդներ, որոնք սիստեմատիկ խախտումներ են անում։ Այդ ասենք տաքսու վարորդները, ովքեր ունեն 50 միլիոն դրամի պարտք, բնականաբար նրանք չունեն բանկային հաշիվ եւ համակարգը չի կարող իրենց պատժել։ Ես կարծում եմ, որ նմանատիպ իրավախ խախտներին պետք է ուղարկել ինչ որ մանկապարտեզի դարպաս ներկելու, ինչ որ հասարակական աշխատանք կատարելու համար։ Այս տաքսիստներն էլ իրենց արդարացումը ունեն, նշում են, որ այդ մյուս վարորդների համեմատ նրանք ավելի շատ են վարում, հետեւաբար տուգանքներն էլ ավելի շատ են լինում։ Սա եւս ցավ է, որովհետեւ տեսեք, նորմալ երկրներում տաքսու վարորդը իրավունք չունի վարել ավելի քան 8 ժամ։ Հայկական իրականության մեջ, եթե տաքսու վարորդը վաստակում է ընդամենը 5000 դրամ եւ դրա նախորդ օրը ստացել է արդեն տուգանք, որը պետք է մուծի 10000 դրամ, ինքը ստիպված, չնայած իր հոգնածության, չնայած այն հանգամանքի, որ ել ավելի շատ է կանոններ խախտելու, ստիպված քշում է, որ համ ԴԱՀԿ-ի պատկտա, համ ոստիկանության պատկտա, համ է տուն փոխտանի։ Այսինքն ամբողջ քնքթիրը կայանում է նրանում, որ առանցքային մոտեցում հարցին չի եղել, թե մի տարի առաջ, թե հիմա, երբեք չի եղել։ Ոչ մեկ չի փորձում հասկանալ, ինչու են վարորդները այսքան շատ խախտում, չէ՞ որ տարեստարի խախտումները շատանում են։ Պատասխանը շատ պարզ է, քանի դեռ ոստիկանությունը վաճառում է վարորդական իրավունքը մարդկանց կաշառքով, անգրագետ վարորդները միշտ խախտելու են։ Աստեղից հետևություն, եթե մենք ուզում ենք կանխել այս ամենը, մեզ պետք է ախտները հետևանք են այսինքն։ Այո, մեզ պետք է կանխել անգրագետ մարդկանց քաղաքը փողոցներում։ Ինչպես ենք դա կանխում, շատ պարզ։ Պատահական սկզբունքով կանգնեցնում ենք մեքենաներ, եթե նրանք չեն հանձնում շատ կարճ քննություն, մենք զրկում ենք նրանց մեքենաները։ Դա կոռուպցիան ռիսկեր կարոնակող գործընթաց է, որովհետև շատ հեշտությամբ կարելի է այդտեղել կաշառք տալ, այսպես ասած, ազատվել դրանից։ Դե մի գուցե կարելի է կաշառք տալ, բայց այն, որ խնդիրը պահանջում է առանցքային մոտեցում, դա ինձ համար ամենայն դեպս միանշանակ է։ Չկրթել վարորդներին, ես կարծում եմ, որ կրթված վարորդը չի խախտում առհասարակ։ Ու ինքը դրա կարիքը ունի եւ ինքը շատ լավ հասկանում է։ Ես նաեւ չեմ բացառում, որ նույնիսկ կրթված վարորդը, ինչպես ես, կարող է ծուղակի մեջ հայտնվել։ Բայց վիրավորականը նա է, որ համակարգը միմիայն մտածում է գումարի մասին։ Նրանք պատճառահետևանքային կապը, թե ինչու տեղի ունեցավ այս կամ այն խախտումը, չեն մտածում։ Այսինքն դուք կարող եք վարել 250 կիլոմետր ժամ արագությամբ, մուծել 500,000 դրամ եւ հաջորդ օրը նորից վարել։ Իմ կարծիքով տվյալ մարդը մարդասպան է, այսինքն անգլերենով ասած ինքը ունի license to kill։ Մեր կառավարությունը այնքան է կուրացել գումարի հավաքագրման process-ից, որ բոլորին պատրաստ է տալ license to kill, այսինքն մարդասպանության իրավունքը օրենքով։ Մուծիր, նորից սպանիր, խնդիր չկա, որովհետև մարդը Հայաստանում արժեք չունի, ոչ թե այն իմաստով, որ շատ թանկ է, այլ այն իմաստով, որ եթե ինքը հայտնվի ինչ-որ մեկի մեքենայի տակ ու մահանա, դա ոչ մեկին չի հետաքրքրում։ Այնինչ իմ կարծիքով այս տեսախցիկների այս ամբողջ գործընթացի իմաստը միմիայն կայանում է նրանում, որպեսզի մարդկային զոհերը եւ ճանապարհատրանսպորտային պատահարները նվազեցվեն։ Դրանք չեն նվազում, դա միանշանակ։ Սերժ Սարգսյանը նաև նշում է, որ երբ որ նոր էր համակարգը ներդրվում, պայմաններ ֆինանսական հոսքեր ապահովել, բայց հիմա եկել է ժամանակը, որ այդ հոսքերը կառավարվեն, ինչպես արդեն նշեցի, համայնքների եւ պետական կառույցների կողմից։ Արդյոք Security Dream-ի եւ Parking City Service-ի, եթե նաև նրանց է վերաբերում, հետ համապատասխան պայմանագիր չկա, իրավաբանորեն հնարավոր է սա իրականացնել։ Պայմանագիրը կա, այդ ընկերությունները ընդհանրապես ինչ որ համակարգեր են մշակել, որոնք քաղաքացուն գցում են շոկային իրավիճակի մեջ։ Ես ձեզ արդեն ներկայացրեցի, որ ինձ տուգանել են անկախ այն հանգամանքից, որին պետահամարանիչները չի երևում։ Այսինքն ինչպես է գործում համակարգը։ Ձեզ գալիս է նամակ, որ ձեզ տուգանել են, դուք ապրեցիք շոկ։ Եթե դուք այնքան խիզախ եք, որ ուզում եք այն ու ամենայնիվ հասկանալ, ինչու՞մն է խնդիրը, գնում եք Security Dream կամ գնում եք Parking City Service, ձեզ արդեն ցույց են տալիս ինչ որ X վիդեո ձայնագրություն։ Եվ դուք արդեն այնպեսի շոկային իրավիճակում եք, երբ որ տեսնում եք ձեր մեքենան, որ դուք կարող եք չկոնկրետանաք ու չհասկանաք, բայց չէ՞ որ ձեր պետհամարանիշը չի էլ երևում։ Այսինքն այնքան ագահ են այս համակարգը ստեղծողները, որ նույնիսկ ալարում են նորմալ սերվերներ առնեն եւ նորմալ որակի վիդեո նյութեր ապահովեն։ Եվ դատարանում, երբ որ ասում ենք, ուր են այս տեսախցիկների լիցենզիաները, մեզ շատ լպիրշավարի պատասխանում են, օրենքը մեզ չի ստիպում լիցենզավորել կամերաները, հետևաբար մենք ցանկացած որակի չինական կամերա կարող ենք դնել եւ ձեզ տուգանել։
Ես հիշում եմ նաև, որ վարորդները, երբ որ նոր էին այդ կարմիր գծերը և նոր էին տեսախցիկները, բողոքում էին, որ իրենց իրավունքներն են խախտվում գաղտնիության հետ կապված անձի, և հիմա երևի տեղյակ եք նաև ընտրական օրենս գրքի հետ կապված ցուցակների հրապարակման մասին շատ խոսվում է, որ մարդկանց սահմանադրական իրավունքն է խախտվում, այդպիսով Վենետիկի հանձնաժողովն է դրան դեմ, այստեղ զուգահեռներ չեք տեսնում, մի կողմից իշխանությունը նշում է, որ այնուամենայնիվ դա սահմանադրության խախտում է և մարդու անձնական տվյալների հրապարակման իրավունքի խախտումը։ Եվ մյուս կողմից այդ տեսախցիկներով մասնավոր ընկերությունը փաստացի կարող է տիրապետել ինֆորմացիայի ձեր մասին, թե որտեղ եք եղել։ Մեր գործընկերներից մեկը տուգանվել էր ծաղիկ գնելուց և Facebook-ում բավական Այո, բավական ակտիվ քննարկման թեմա դարձավ դա, այսինքն գուցե մարդը չի ուզում իմանան, թե որտեղ է նա եղել։ Ես արդեն ասացի, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացին արժեք չունի, եթե մենք 300 երեխա կարող ենք կորցնել և ոչ մի պետական այր չի մտածում նրա մասին, լավ տղաներ, գումարը հավաքագրեցիք, ապրեք, վերջը նենց անելու ենք, որ 300 երեխա չմահանա այս երկրում, թե ոչ, ապա ինչի մասին է խոսքը, եթե կյանքը ոչնչություն է, ձեզ թվում է ձեր ծաղիկ առնելու պրոցեսը ինչ-որ արժեք է ներկայացնում իրենից, ամենևին ոչ։ Ձեր կարծիքով այս խորհրդակցությունից հետո այդ միջոցների մի մասը այնուամենայնիվ կուղվի ճանապարհների կահավորմանը և նրան, որ հնարավորինս քիչ ճանապարհատրանսպորտային պատահարներ տեղի ունենան։ Իմաստը չեմ տեսնում, որովհետև իշխանությունները աշխատում են 5%-անոց թեորիայով, բացատրեմ, թե դա ինչ է, երբ որ գայլերի ոհմակը հարձակվում է ձիերի թաբունի վրա և 5%-ը վախենում է ձիերի, ապա ամբողջ թաբունը սկսում է վազել ինչ-որ X ուղությամբ, համակարգը արդեն կարողացել է վախեցնել 95% վարորդներին, նրանք ստանում են այդ նամակները և որ առաջ մտածում են, թե ինչպես պետք է վճարեն դրա դիմաց։ Մեր նման մարդիկ կազմում են ընդամենը 5%, հետևաբար պարզ մաթեմատիկա է, ինչ իմաստ ունի փոփոխություններ առհասարակ անել, եթե 95%-ը հնազանդ մուծում է այս ամենը, իմաստը չկա պարզապես։ Բայց այնուամենայնիվ նախագահը ճանապարհային ոստիկանությանը հստակ հանձնարարություն տվեց, թե դուք մեխանիզմերի մասին գետ 1 բառ լսեցիք, ես է չլսեցի։ Դե մեխանիզմները առաջարկողը դժվար նախագահը լինի, նախագահը հանձնարարական տվեց։ Դե ես նորից եմ ասում, տեսեք, 3 տարի կան տեսախցիկներ և 3 տարի ռուսական պետհամարանիչներով պասոլստվամ, դեսպանատների ուրեմը մեքենաները և պնը մեքենաները ակնհայտորներն չեն տուգանվում, ակնհայտորեն, դա ինչ է նշանակում, որ պետությունը… Դրանք օպերատիվ մեքենաներ են, ինչպես ասեր նախագահը։ Ռուսական պետհամարանիչներն էլ են օպերատիվ մեքենաներ, եթե տենց է նախագան թողասի այս ու հետ ռուսական դաշնության անձնագիր ունեցող մարդիկ կարող են մարդասպանություն անել և չպատժվել, որովհետև ես տրամաբանությունը չեմ հասկանում, եթե ռուսական պետհամարանիշով ավտոմեքենան կարող է լկտիաբար խախտել բոլոր կանոնները և չտուգանվել, ինչու ես պետք է դա չկարողանամ անել, այլ հարց է, որ դա չի կարելի անել։ Հետևաբար, եթե պետությունը չի կարողանում պատժել բոլորին, ուրեմն թող չպատժի ոչ մեկին։ Եթե օրենքը խստացնեն այն աստիճանի, որ նույնիսկ ձեռք կտրեն, համաձայն եմ, եթե այդ օրենքը գործի բոլորի համար, իրականությունը մեկն է, օրենքը գործում է ոչ բոլորի համար։ Սերժ Սարգսյանը նաև 2015-ի ելույթում նշեց, որ փոքրիկ խախտումների համար մարդկանց տուգանել պետք չէ, դուք այս կյանքի չկոչվեց։ Արդարադատության նախարար Արփինե Հովանիսյանն էլ ասեց, բոլոր վարորդները անհամբեր սպասեցին, հետո ամենայն հավանականությամբ այն մարդով մշակել է այս գումարի գանձման սխեման, ասեց տեղներդ վերընգեք, ոնց ապրել ենք, տեսել ապրելու ենք, և այդ խոսքերը պարզապես օդում մնացին։ Բայց ես հիշում եմ, ձեր նախկին հարցազրույցներից մեկում դուք մտահոգություն ունեիք, որ դա կդառնան նոր ծուղակներ, որովհետև մարդիկ մտածելով, որ փոքր խախտում են արել չեն տուգանվի, ամսվա վերջում կտեսնեն տասնյակ տուգանքներ են եղել, ոչ մի բան չեղավ, ոչ մեկ չհրաժարվեց։ Նայեք, ամբողջ ողբերգությունը այս թեմայի նրանում է, որ կանխարգելիչ ոչ մի գործողություն տեղի չի ունենում, օրինակ Վրաստանում շատ լավ պրակտիկա եղավ, մեկ ամիս ճանապարհային ոստիկանությունը ընդհանրապես գումարներ չգանձեց, բայց իրենք արեցին ուրիշ բան, խախտողներին տանում էին հատուկ սենյակ, որտեղ ստիպում էին մեկ ժամ դիտել վթարներ հեռուստատեսությամբ, դրանից հետո շեշտակիորեն խախտումները նվազեցին, որովհետև մարդիկ հասկացան, որ եթե չի կարելի տալ փող ու պրծնել այդ ամեն ինչից և կորցնում ես ռեալ աշխատանքային նորմայից մեկ ժամ դիտելով ինչ-որ հիմար ճանապարհատրանսպորտային պատահարներ, դա ավելի վնասատու է և տոկոսը իջավ, ամբողջ խնդիրը հենց այստեղ է,
Կառավարությունը չի ուզում որևիցե կանխարգելիչ գործողություն անի։ Ես պարբերաբար ոստիկանությանը ասում եմ, ինչու՞ չեք այդքան մեծ ահռելի գումարից ինչ որ մրցանակաբաշխություն անում օրինակելի վարորդների համար, որպեսզի մյուսների համար իրենք ծառայեն օրինակ։ Հենց այդ է խնդիրը, ոչ մեկ չի ուզում, որպեսզի կանխարգելվի։ Բոլորը սպասում են ձեռները այսպես շոշափելով, թե երբ է լինելու հերթական խախտումը, որպեսզի տուգանեն և գումարը գնա ուր որ պետք է գնա։ Ներողություն, ես նաև նշեմ, որ մենք ճանապարհային ոստիկանության ներկայացուցիչներին էինք փորձել տաղավար հրավիրել, սակայն ոստիկանության լրատվության վարչության պետ Աշոտ Ահարոնյանը նշեց, որ Սերժ Սարգսյանի հանձնարարականն ընդամենը մեկ օր առաջ է եղել և նրանք այս պահին պատրաստ չեն այդ թեմայի շուրջ զրուցելու։ Արման, համակարգային ինչ փոփոխություններ կանեիք դուք, եթե այդ հանձնարարական տվողներից մեկը դուք լինեիք։ Շատ պարզ երեք փոփոխություն, շատ պարզ հստակ։ Ճանապարհային ոստիկանությունը չպետք է օգտվի տուգանքներից։ Միանշանակ պետք է բացվի ինչ-որ հիմնադրամ, սոցիալական, առողջապահական, կարևոր չի, որտեղ կուղվեն այդ գումարները։ Այսինքն ոստիկանը, բայց այնուամենայնիվ կողմ եք, որ դրանք արտաբյուջետային միջոցներ լինեն, թե դրանք պետք է գնան բյուջե, ոչ թե ճանապարհային ոստիկանության արտաբյուջետային։ Դա կարող լինել բյուջե, դա կարող լինել արտաբյուջե, կարևոր չէ։ Կարևորը նա է, որ ոստիկանը ինձ կանգնեցնելիս չմտածի, որ այդ կոպեկից իրեն էլ է բաժին հասնելու, դա առաջինն է։ Երկրորդը, ամբողջ աշխարհում ինչու ընդհանրապես մահապատիժը գնալով վերանում է, որովհետև մարդիկ հասկացան, որ մարդասպաններին սպանելով հանցագործությունների քանակը չի նվազում։ Նույնը այստեղ է, պարբերաբար տուգանելով վարորդներին չի նվազում տուգանքների չափը ու սահմանը, հետևաբար կանխարգելիչ գործողություններ է պետք։ Ես ձեզ հավաստիացնում եմ, եթե գետ մեկ ամսով կանգնեցվի տուգանքը և հայտարարվի, որ ցանկացած խախտող վարորդ 2 ժամ պետք է ներկի ինչ-որ X մանկապարտեզի դարպասը, մենք շատ ավելի լավ ցուցանիշներ կստանանք, քան ստուգանքներով։ Եվ նույն ճանապարհային ոստիկանները ինձ բողոքում են, ասում են, տես տաքսի վարորդներ կա 20 միլիոնը գրկել, ոնց ուզում քշում, ասում են, նույնիսկ այն ջիպերով բան օլիգարխները ռիսկ չեն անում կարմիր լույսի տակ անցնել, սա իրա տաքսով անցնում է։ Այսինքն իրենք բուծել են հանցագործներ, հետո հասկացել են, որ բացի այն, որ գումար են աշխատում, կան արդեն հստակ հանցագործներ, ովքեր չեն տուգանվում, որովհետև ոչ մի բան չունեն, որպեսզի տուգանվեն, և ատելով ես համակարգը, էլ ավելի շատ տուգանքներ են ստեղծում։ Ոնց պետք է լուծվի այս հարցը։ Որևիցե մեկը, երբևիցե մեկը սրա մասին խոսել է, երբեք ոչ մեկ չի խոսել, որովհետև սա կոծկվում է, սա ոչ մեկին ձեռնատու չի, ոչ մեկ չի ուզում ասի, որ իրենք բուծել են պոտենցիալ մարդասպաններ, բայց սա իրողություն է, և սրա հետ ինչ-որ մի բան պետք է անել։ Դուք նաև հարցազրույցից առաջ մի թիվ նշեցիք, թե տարեկան ինչքան տուգանքներ են լինում։ Security Dream-ը գրանցում է տարեկան 3 միլիոն 200 000 մոտովրապես տուգանք, որից 1 600 000-ը հաստատում է ճանապարհային ոստիկանությունը, դա այն պարագայում, որ Հայաստանում կա մոտավորապես 500 000 մեքենա, այսինքն համակարգը միջինում յուրաքանչյուր վարորդին արդեն 3 տուգանքը ունի պատրաստած գրպանում դրած։ Դա դիտավորություն եք դրա մեջ տեսնում։ Հա, որովհետև համակարգը պետք է աշխատի վթարները նվազեցնելու համար, վթարները տարեստարի շատանում են, մահացությունները շատանում են իմաստը։ Եվ վերջին հարցը դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության հետ կապված, վարորդները շատ բողոքում են այս ծառայությունից, նշելով, որ ծանոթությունները ճիշտ ժամանակին չեն հասնում, կամ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը արգելանք է դնում հաշիվների վրա այն դեպքում, երբ տուգանք ընդամենը 5000 է, բայց 10-ապատիկ, 100-ապատիկ ավելի տուգանք է դնում, ներողություն, արգելանք է դնում հաշվի վրա։ Ձեր կարծիքով այս ոլորտում ինչ կարելի է փոխել իրավիճակը լավացնելու համար։ Հիմա մի քիչ լավացել են առումով, որ եթե 5000-ը 5000-ով են սառեցնում հաշիվը, բայց վերջերս ինձնից 25000 դրամ գանձեցին, և ես միայն դրանից հետո իմացա, որ խոսքը գնում է 1.5 տարի առաջ տեղի ունեցած խախտման մասին, և երբ որ գնացի ոստիկանություն, իրենք խոստովանեցին, հա, ասում են, մենք քեզ նամակ չենք ուղարկել, բայց ինչ անենք, արդեն գանձեցինք։ Գնում եմ ԴԱՀԿ-ը ու այդտեղ լսում եմ երևի թե ամենահետաքրքիր ֆրազը իմ կյանքում։ Դատական ակտերի հարկադիր կատարողը ինձ ասում է. «Արման ջան, չկա այնպիսի աշխատանք, որը դու կատարես և վնաս չտաս մարդկանց»։
հետևաբար համակերպվի նրա հետ, որ մեր աշխատանքը կայանում է նրանում, որ մենք քեզ վնասենք տալի, ինքը չգիտեր, որ ես լրագրող եմ ու ասաց, ես վստահ եմ այն գործը, որը դու անում ես, կրկին ինչ-որ մեկին վնաս է տալի։ Այսպիսի փիլիսոփայության դեմ պայքարելը իսկապես դժվար է, եթե մարդկանց համոզել են, որ դա նորմալ է ուրիշներին վնաս տալ, նեղություն տալ, անեցքի արժանանալ, ապա անհաղթ են իրենք, ու համենայն դեպս էս պահին։ Շնորհակալություն Արման, իմ զրուցակիցը լրագրող եւ դուրս մեր գրպանից նախաձեռնության անդամ Արման Սուլեյմանյանն էր, զրուցում ենք Սերժ Սարգսյանի 3 հրավիրած խորհրդակցության մասին։